Կիրակի օրը մոտ 100 կանադահայ ուխտավոր էր Էջմիածնի Մայր տաճարում մասնակցում պատարագի։ Պատարագիչը Կանադայի Հայոց թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանն էր։ Ինձ համար իմ հոգևոր ծննդյան ավազանն է Սուրբ Էջմիածնի Մայր տաճարը։ Ես որպես հոգևորական ծնունդ եմ առել այս Սուրբ խորանից, և ամեն մարդ ինչպես կվերադառնա իր ծննդավայրը հայտնաբերելու այն ամեն ինչը, ինչ որ ամենափոքր մանրամասնություն անգամ գոյություն ունի, նույն հոգևորը զգացումով է, որ այսօր Աստծո կամքով այդ Սուրբ խորանի վրա պիտի մեր տիրոջ մարմինը և արյունը պատարակենք և պաշխենք մեր ժողովրդին։ Կանադայի հայկական թեմից երիտասարդների 4 խումբ է եկել Հայաստան տարբեր ծրագրերով։ Տորոնտոյի Սուրբ Երրորդություն եկեղեցու Սասուն Պարախումբն օրինակ մասնակցում է 1+1 մշակույթ փառատոնին, իսկ Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ Շաբաթորյա վարժարանի սաները հայրենիք են եկել պարզապես ուխտագնացության։ Խմբերից երկուսը կանադահայ երիտասարդած առաքելություն դեպի Հայաստանն ու Մոնրեալի բարեգործական ընդհանուր միության սկաուտները Գեղադիրում և Վանաձորում իրականացնում են շինարարական աշխատանքներ։ Երիտասարդների հիմնական մասն առաջին անգամ է հայրենիքում։ Իմ քրիստոնյայությունս 10 անգամ ավելի զորանա։ Իսկ Կանադայի մեջ այսպես չի գա, գա եկեցիներ, բայց այսպես չի գա, որ գուքաս հոգիտ մեջ է պամը գսկաս, պամը գուքավրաս, որ ավելի խբարդ գլամ, որ քրիստոնյա եմ, իսկ հայ եմ։ Ոգեբանությունը, որ ստեղ կա, եւ ոգեբանությունը, որ մեր մոտ կա, լրիվ տարբեր է։ Թողեք մեր երիտասարդները տեսնեն, ինչ է կատարվում իրանց երկրում եւ ինչպես իրանք են կարող օգտակարել նեն։ Նույնպես այստեղի երիտասարդները, մեր երիտասարդները չփվելով, ավելի կարող են ուրիշ աշխարհ տեսնել։ Եվ այս երկուսի կոմբինացիոն միասին միացել ավելի հաջող պիտի լինի մեր բոլորիս համար։ Սուրբ Էջմիածնում պատարագին մասնակցելն ու հաղորդություն ստանալը երիտասարդների համար ուխտի նորոգում եւ երազանքների իրականացում է։ Միաձին օրտին իր աչքը, որ ինք որոշած էր եկեղեցու դերը, ադարտը ինչպես ասված ինք իր զավգին Կալուստը որոշեց, Քրիստոսալ եկեղեցու Կալուստը, օրտնյալ վայր է մեզ համար, բոլորին համար։ Ամեն դերին այս աշխարհին վրա հայերը Էջմիածինը գճանչնամ, անոր համար ավելի հայալ գսկամ, եվ որ հոսքամ և ավելի քրիստոնյա գսկամ։ Պատարագից հետո կանադահայ երիտասարդները վեհարանի հանդիսությունների սրահում հանդիպեցին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, ստացան հայրապետական օրհնությունն ու խոսեցին իրենց մտահոգող հարցերի շուրջ։